Ներողամիտ պիտի գտնվիք, եթե հայերեն պիտի խոսին, պիտի փորձեմ շատ արագ խոսել, որովհետեւ արդեն ծեր համբերությունը չչարաշահեմ։ Ուրեմն ուղղակի նյութին անցնելով, այսօրվան քիչ մդարբեր պիտի լա վերնակիրը որ գտեսնեք։ Այսօր պիտի անդրադառնամ Ալիշանի նամականի մասին։ Donc le titre qui est indiqué sur le programme n'est pas le bon. Et le thème abordé par le père Vahan Ohanian sera la correspondance du père Alishan. Նկատի առած որ արդեն այդ նյութը որ ուղղակի ծրագրամին վրա դեսակ արդեն քիրքի մեջ գա եւ ավելի մանրամասնորեն այնտեղ նկարագրված է։ Et le thème qui est annoncé se trouve dans le livre du jubilé. Donc vous pourrez lire l'intervention, enfin non pas l'intervention, mais ce qui était prévu dans le livre. Ուրեմն ընդհանուր մենք ասենք որ հայր Ալիշանը ով է։ Հայր Ալիշանը Մխիթարյան վարդապետն է, ծնած 1820-ին եւ վախճանած 1901-ին ծնած է Բոլսո մեջ։ Donc le père Alishan est un père mkhitariste qui est né à Bolis en 1820 et qui est décédé en 1901 toujours à Venise. À Venise, 1901-ին։ Ուրեմն երիտասարդության դարիները ընդհանրապես ինքը սկսած է բանաստեղծությամբ, ինքը ջանցված է որպես բանաստեղծ ընդհանուր հայության մեջ որպես հայրենասեր։ Il est connu dans un premier temps, il est connu pour être un poète patriote qui a écrit sur la patrie. Սակայն հաջորդ տարիներուն պիտի տեսնենք որ ամբողջովին իր նյութը պիտի փոխվի եւ ինքը պիտի դառնա ծեվոմը պիտի ուսումնասիրե հայոց երկիրը, այսինքն Հայաստանի ամբողջ աշխարհակրությունը եւ ինչ որ գվերապերի հայերուն։ Et au fur et à mesure de son évolution, il se transformera et l'objet de ses études sera en particulier le pays arménien. Չափազանց հետաքրքրական անձնավորություն մնե նկատի առած որ ծանոթ էր գրեթե նույն ժամանակվա բոլոր գիտական աշխարհին ըլլա հայ ըլլա օդար ոչ միայն եվրոպացի մինչև իսկ ռուս հեղինակներու։ Et c'était un personnage très intéressant puisqu'il était en contact à son époque avec le monde scientifique occidental, voire jusqu'au monde scientifique russe. Հիշենք որ երբեք Բոլիս չվերադարձավ, այսինքն ինքը եղբորը հետ գուկա, իրենք բզիկ տարիքին, ինքը եւ եղբայրը, իր անունը Կերովպե էր, եղբորը անունը Սերովպե էր։ Սերովպեն գտարնա աբակային, երկուքը միասին վանք աշակերտ գուկան վարդապետը լալու, Սերովպեն գվերադառնա, ինքը գմնա։ Donc il n'est jamais retourné à Bolis et il était arrivé très jeune à Venise avec son frère. Lui, il s'appelait Kerovpe, son frère s'appelait Serovpe. Սերովպեն նշանավոր Tramaket եւ հնահավաք մներ։ Donc c'était un numismate, c'est ça? Numismate connu, très connu. Եվ շնորհիվ իր եղբորը Սերովպեին այսօր Մխիթարյան միապանությունը ունի մեծ հավաքածոմը, շատ կարևոր հավաքածոմը հայ հին տրամներու։ Et grâce à son frère, la congrégation mkhitariste aujourd'hui dispose d'une collection très importante de monnaie arménienne antique. Ոչ միայն ասիգա, այլ նաև Պիտի որ Սերովպեն գտնագեր Բոլսո մեջ Սեղպոս խան գոչված Մխիթարյան գետրոնի մեջ, շենքերու մեջ եւ ադոր փոխարեն վարձկերը փոխանակ վարձկերը վճարելու իր հավաքածոյեն հարյուրավոր քիրքեր նվիրած է Մխիթարյան միապանության ցերակիրներ եւ հարկի թանկարժեք ասենք իրեղեններ, որոնք այսօր մաս կգազմեն Մխիթարյան հավաքածոյին։ En fait, ce n'était pas simplement un don, mais c'était en contrepartie d'avoir occupé des locaux qui appartenaient à la congrégation mkhitariste qu'il a fait don de ces collections. Շատ հետաքրքրական նամակագրություն գոյություն ունի, գրնամսել 50-ն ավելի նամակներ գոյություն ունին, ընդմեջ Ալիշանին եւ իր եղբորը, որոնք այս յուրաքանչյուր նամակ քիդական մեկ, ասենք, սովորական նամակը լալի ավելի քիդական, ասենք, այսպես իրարու փոխանակություններ են։ Il y a une correspondance très intéressante, notamment des lettres qui sont, enfin, une correspondance entre les deux frères qui ne sont pas de nature très commune, c'est plus
une correspondance scientifique entre les deux frères. Միդիսեմ որ մոտավորապես այսօր գոյություն ունի 2000 նամակ գրված Ալիշանի կողմէ, սկսյալ 1840-ին մինչև 1901, այսինքն իր մահվանե մեկ շաբաթ առաջ գրված Արժանտին իր աշակերտներն մեկուն Հակոբ Դամադյանին։ 2000. Այո, մոտավորապես Il y a 2000 à peu նամակ։ près 2000 courriers qui ont été écrits par Alishan dans la période allant de 1840 à 1901. Այս նամակներու մեծամասնությունը ուրեմն առաջին անգամ բարձրապես արիջշտություն ասեմ որ առաջին անգամ Ալիշանի նամականիով զբաղեցավ Սուրեն Շտիգյանը Երևանի մեջ 1969-ին հադորմը հրադարագեց մոտավորապես գնդկրգեր 200 նամակ մոտավորապես։ Donc la première personne qui s'est intéressée à la correspondance du père Alishan, c'est Souren Shtikian qui a publié des lettres, un recueil de lettres en 69 de près de 200 lettres donc de Alishan. Մոտավորապես, այո, à peu près։ Ուրեմն անգե հետո գրնամսել որ այդ նույն հեղինակը հաջորդաբար դարբեր թերթերու մեջ օգտվելով Վիեննայի մխիթարյան հայրերու սենկտիվանեն հրադարագեց հայաստանյան թերթերու մեջ ուրիշ նամակներ մխիթարյան հայրերու հետ սենք նամակագրություններ Վիեննայի վարդապետներու նամակներն Plus tard, le même auteur a utilisé les archives de Vienne, de la congrégation de Vienne, pour publier dans différentes revues des lettres de Միշտ Ալիշանի նամակներն ներողություն Ալիշանի նամակներն են des որոնք lettres du վերջացած père են Alishan. Վիեննայի դիվանին մեջ անշուշտ կսեմ ուրիշ ասպես ուրիշ նամակներ ալգան վերջերս հայտնաբերեցի որ ուրիշ նամակներ դպված են նաև գան գոյություն ունին օրինակ համար վերջերս հրադարագեցի մի քանի տարի առաջ բիբլիոթեկա Մարչանա Վենեդիգի բեդագ ասենք քրատարանի մեջ արխիվներու մեջ դիվանի մեջ են նամակներ իտալերենով պրոֆեսոր Էմիլիո Տեզային գրված հայակետ նշանավոր Donc le père Vahan a publié récemment dans la revue ուրեմն բազմավեբի մեջ բայց Բազմավեբ։ օգտվելով միշտ բազմավեբի մեջ դվեցավ իտալերեն լեզվով նամակներ Էմիլիո Տեզա donc գոչված des lettres en հայակետին italien qui ont été adressées par le père Alishan à l'arménologue Emilio Tesa. հայտնաբերեցի նաև որ Ալիշանը նամակագրություններ ունեցած է գիտնականներու հետ նաև ինչպես ռուս օրինակի համար քիչ հետո պիտի անդրադառնամ այս նամակները վերջացած են այսօր կգտնվին Գամ Մոսկվայեն, գամ գրված են Պետերսբուրգի ասենք բանի մեջ են գիտնականներու հետ եւ այսօր կգտնվին ասենք ռուսական արխիվներու մեջ Donc il y a des courriers, une correspondance d'Alishan adressée à des scientifiques russes qui se trouvent en Russie dans les archives russes. Ես վստահ եմ որ դակավին շատ նամակներ կան որոնք կգտնվին անհատներու մոտ ինչպես վերջերս ցույց տրվեցավ կորզնականորեն որ անհատներ եկան եւ իրենց ունեցած նամակները մեզի նվիրաբերեցին Je suis convaincu, dit-il, qu'il y a encore une bonne partie de la correspondance qui n'a pas été dévoilée et qui se trouve auprès des individus particuliers. Հետևաբար հույս կա դակավին որ նամակագրությունները ասենք Երևան կան Nous avons l'espoir que ces lettres seront révélées un jour. Ուրեմն առաջին պիտի հարցնեք թե ինչպես այս նամակները մեր ցերկա հասած են շատ հետաքրքրական է ուրեմն Ալիշանը ընդհանրապես ցավոք սրտի իր ստացած նամակները չբահաց այլ իր գրած նամակները բարեփոխտաբար վերջացած են կամ այսպես անհատներու մոտ գիտնականներու այսօր կգտնվին թիվաններու մեջ pedagogan եւ կամ գրված իր եղբայրագիցներուն, որոնք վերադարձած են վանք եւ կգտնվին Սուրբ Ղազար վանքի ասենք դիվանի մեջ։ En fait, on ne dispose pas des lettres que Alishan a reçues. Parce que ça doit faire une correspondance très importante. Չեր բահեր նամակները։ Il n'a pas conservé les lettres. En revanche, les lettres qu'il a envoyées ont soit été retournées par les récepteurs de ces lettres, soit ont été révélées plus tard ailleurs. Ցավոք սրտի գսեն որ այդ նամակները ինքը օգտագործած է որպես սեվակրության համար յետևի կողմերը։ On dit qu'il a utilisé le dos des lettres qu'il a reçues comme pour faire des brouillons. Դժբախտաբար ուրիշ մտայնություն էր, անշուշտ կսեմ վարդապետն մեծամասնությունը այս նամակագրության ուղղված է, հասցեակրված է
Մխիթարյան միապաններու, իրեն մդերիմ հայրերու, օրինակի համար հայր Աբրահամ Ջարյանին, կամ հայր Մանուել Քաչունին, եւ ընդհանրապես մեծամասնությունը նամակներուն իր ժամանակվա դարբեր, ասենք ժամանակաշրջանի, ապա հայրներու ուղված է։ Une bonne partie, donc je ne citerai pas les noms, mais une bonne partie. Նամակները գրված են հայր Աբրահամ Ջարյանին, Մանուել Քաչունի եւ նույն ժամանակվա ապահայրներուն Հյուրմյուզյան ապահայր եւ Գյուրեղյան ապահոր։ Donc il a une correspondance envoyée à ses pères de ce contemporain de Alishan, Hurmuzian. Եվ Գյուրեղյան ապահայրը։ Et le père Իգնատիոս Գյուրեղյան ապահայր։ Gülerian. Ուրեմն բացի մխիթարյան վարդապետները, ուրեմն գապ բահաձե, ինչպես ասի, քիդական աշխարհի հետ իրեն կորձակցած են երևակայեցեք մինչև իսկ Էջմիածնի սրբազաններ, օրինակի համար ասոնց կարգին գրնամ իշել Արիստագես arczepiskopos Սետրագյանը եւ գամ Մեսրոպ arczepiskopos ներողություն Մեսրոպ Սմփադյանը, Արիստագես Սետրագյանը եւ գամ Հովաննես Քահանա Մգրյանը, Կարեկին եպիսկոպոս Սրվանցյանը, Մգրդիչ Խրիմյան Հայրիկը եւ այլն։ Donc sa correspondance était, les lettres envoyées par le père Alishan étaient en général s'adressaient au monde scientifique et les noms cités sont des pères qui arménologues ou autres grandes personnalités. Ես մի քանի անուն դվի, բայց դասնյակ անուններ կան, գիտնական ասենք նույն ժամանակվա հրաբարակի մեծակույն թեմքերն են։ De l'église d'Echmiadzin. Ոչ միայն եկեղեցական, այլ նաև աշխարհականներու հետ։ Et des civils. Նամակները ինչպես ասի մոտավորապես 2000 կհաշվեն գսինք եւ մեծամասնությունը նամակներուն քրապար կրված են, մեկ մասը նաև աշխարհապար լեզվով։ Գախումունի թե որու կգրե։ Donc une grande partie des lettres sont en Karapar, sont en langue classique, et une petite partie en Ashkarapar, c'est-à-dire la langue. Գարձեմ որ լեզվապանական օրեն շատ հետաքրքրական բիդելա ուսումնասիրել իր նամակներու լեզուն եւ ես մտադիր եմ նաեւ հadouk փարացանք մշինել օրինակի համար թե գիտնալու համար նույն ժամանակի աշխարհապար կամ իր ստեղծած լեզուն ինչ է որտեւ նոր բարերը ստեղծած է ինքը Du point de vue philologique, c'est ça? Il est intéressant, linguistique. Linguistique. Du point de vue linguistique, il est intéressant d'étudier la langue utilisée par le père Alishan parce qu'il a inventé beaucoup de mots, beaucoup de Օրինակի համար, բայց օրինակ termes. մտա, մենք այսօր գսենք օրինակի համար туrizмի համար գսենք սպոսաշրջիկ գսենք, չէ՞, սպոսաշրջություն։ Ինքը գսե շրջասպոսություն։ Կամ օրինակի համար գսենք մենք քյուրակնացության կացի ինքը գսե քյուրագացություն։ Քյուրագացություն։ Voilà, donc souvent les termes que nous utilisons, les termes inventés par le père Alishan sont inversés. Զարմանալի չէ, իր նամակներում մեջը հանդիպիլ, c'est-à-dire les radicaux, les racines sont inversées. Oui. Իրեն պես մեկը որ Իստանբուլ ծնած է, ասենք Կոստանդնուպոլից ծնած է, զարմանալի չէ երբեք հանդիպիլ իր նամակներում մեջը թրքերեն բարերու գրնամսել որ հարյուրավոր անգամներ թրքերեն բացատրություններ գնե։ Et il utilise abondamment le turc puisqu'il est originaire de Bolis, sans complexe. Թուրքերեն կիցողներուն համար օրինակ համար գսե արդ Ես թուրքչե ասացից քեզ եւ դու քրիստիանջա թարգմանիա ոմանց կսե։ Donc il utilise des termes en turc à l'intérieur des phrases. Նույնիսկ բիդիսեմ որ նամակներու միջանկյալ օրինակ համար ինքը գիտեք որ բավականի լավ գդիրաբեդեր ֆրանսերեն, իտալերեն, անգլերեն լեզուներուն։ Քիչ մնալ նաեւ գերմաներեն գիտեր։ Il maîtrisait parfaitement l'anglais, le français, l'italien et il savait un peu l'allemand. Վդեվ գիտենք ասիգա, որովհետև նամակներու փաստունինք, որ ֆրանսերեն կրած է, անգլերեն երբեմն կրած է եւ բավականի նաեւ իտալերենով կրած է։ Գերմաներենը գիտե այնքան որքան սուրբ գիրք կարդալ հասկանալու մագարտակով։ Եվ գսեինք ասիգա Խոստովանի։ Et donc il a écrit des lettres dans ces trois langues qu'il maîtrise et en plus il connaissait suffisamment, disait-il,
l'allemand pour pouvoir lire les textes. Ցավոք սրտի ես Մաքսիմին գրգեցի, որ 1-2 տեքստ ցույց տա, բայց հավանաբար տեխնիկ բաժաններով չգրցանք, բարձրապես կուզեի որ տեսնեիք թե ինչպես է իր քրությունը, իր ստորագրությունը, ամեն բարակայի նամակներուն վերջավորության ինքը կստորագրե որպես հայր Ղևոնդ Մարկար կամ Մարկարյան Ալիշան։ Ինչու հիմա պիտի բացատրեմ։ Il signait ces lettres par Père Revont Markarian Alishan. Այո, նամակի մեջ կբացատրե գսե որ մենք մեր ընտանիքը Գարինեն է, Էրզրումեն է, Ձակումով եւ գսե հայրս որբեսի գսե ասենք դաջգած գսե ինքը թուրքերուն համար, որբեսի գսե ուսկուշանալու համար գսե կորզածած է Մարկարյան մագանոնը եւ ոչ Ալիշանը գսե։ Հadouk ասենք վախտնալով կամ իր այս մագանոնեն։ Այդ բաժարով, ապա թե ոչ գսե մեր մագանոնը Ալիշան է իրականի մեջ։ Il donne l'explication de ce nom Markarian qu'il utilise souvent comme signature que en réalité la famille s'appelait Alishan, mais son père utilisait le nom Markarian pour ne pas gêner, disait-il, les Turcs. Ապահոր նամակի մեջ գսե որ հաջիս իմ անունս սե աշով մի կրեք Ալիշան, մե անգլիական ծևով S.H. որբեսի ուրիշ բան չկարծեն։ Ալիխան կամ եւ այլն։ Donc il suggérait que son nom soit écrit comme en anglais, SH, Alishan, et non pas Alishan, CH comme en français. Նամակները շատ հետաքրքրական են, այն առումով որ գտվարգե բոլոր կարևոր անձնավորությունները որ Սուրբ Ղազար այցելած են։ Sa correspondance est intéressante parce qu'il cite les noms des personnalités importantes qui avaient visité Venise. Գապահաձե օրնագի համար մեծ հայ բարերարներու հետ օրնագի համար Հակոբ Չելեբիին հետ Հովանես Դադյան Ամիրային հետ, որոնք Մխիթարյան միապանության բարերարներն էին եւ Թրամ գուդային որբեսի քիրքեր դպվեին կամ օժանդակային իր հարարարագություններուն։ Il a gardé le contact il avait un contact serré avec les bénéfacteurs, c'est-à-dire les donateurs, les grands donateurs arméniens, Dadian, Դադյանը կամ Չելեբի, Հակոբ Չելեբի եւ այլն։ Hagop Chelebi, etc., qui faisaient des dons importants à la congrégation. Շատ հետաքրական բան է դուզեի ասել։ Սկիզբը տասախոսները, հարկերի տասախոսները, որ այստեղ երկար քեղեցիկ բաներ խոսեցան Վենեդիգի մասին, բիդիսեմ որ այդ նյութերը, որ իրենք այստեղ ակնարկեցին, մեծամասնությամբ կբարդին Հայր Ղևոնդ Ալիշանի բրբդումներուն։ Une bonne partie de ce que vous avez entendu aujourd'hui nous est arrivé aujourd'hui grâce aux travaux du père Revont Alishan. Եվ այսօր փաստը իր նամականին է։ Այս նամակներու մեջ ամբողջ մանրամասնորեն հիշված են բոլոր հեղինակները, աղբյուրները, քիրքերը, էչով, դողով, մանրամասնորեն։ Հետևաբար ով որ գսե թե Ալիշանը աղբյուրները չի հիշեր, բացարձակապես սխալ է։ Այսօր ճիշտ հագարակ փաստը գուկա մեզի հաստատելու իր նամակները։ Et donc, la source de toutes ces informations que vous avez eues aujourd'hui à travers les différentes interventions, la source, c'est la correspondance du père Alishan. Իր նամակներում մեջը շատ հետաքրքրական գիտեք, որ ինքը կացած է այցելած է Լոնդոն, Մուրադ Ռաֆայելյանի գդագի հարցով, ջամփուն վրա հանդիպած է եվրոպական դարբեր քաղաքներ, եղած է Ֆրանսա, եղած է դիրեկտոր du collège arménien Sèvres, եղած է Վենեդիգի մեջ որպես դնորեն, բարձրապես գիտնակ որ միան վանկի մեջ չէ եղած, այլ նաև դուրսն ալ եղած, անշուշտ երիտասարդության դարիներում։ Il a voyagé, il est allé à Londres et à travers ses pérégrinations, il a rencontré énormément de personnalités, de personnages importants qui ont œuvré d'une manière ou d'une autre au profit de la science et de la congrégation. Հանդիպած է գիտնականներու եվրոպացի դարբեր քաղաքներու մեջ եւ օրնագի համար հանդիպած է նույնիսկ Վիեննայի Մխիթարյան հայրերուն,
հոն գնկարակրի ամբողջ հանդիպումը, ինչպես խոսած է սիրալիր հանդիպումը, իրենց տարբերությունները, իրենց որքան իրար մոդ էին եւ այլն, վանկը գնկարակրի, հետեւաբար ով որ գսե որ ինքը գապ չէ բահած, բացարձակապես սխալ է։ Ճիշտ հագարակն է։ Donc il a rencontré des scientifiques européens dans différents pays. Il a aussi rendu visite aux frères Mritaris de Vienne en Autriche et il décrit avec beaucoup de détails la tenue de leur rencontre, le ton dans lesquels, parce que vous savez qu'il y a eu une opposition entre les deux congrégations à un moment donné. Donc il décrit avec beaucoup de détails l'esprit de ces rencontres. Ուրեմն նախքան փագելս վիդուզեի վրա սիգա թարգմանեիր հաջիս ուրեմն մեկ անգամ գուզես ֆրանսերեն կարտա որբեսի կողնալով գսե իշես այս մեկ անգամ ֆրանսերեն ասե Ես տուն գարտա ոչ չէ տունս է բայց ուր է որիչնե որբեսի ժամանակ շակրոցնի կողնալով գսե կողնալով այս ժամանակը այս բադիվ բարձան կմեր գսե Որու մասինի խոսքը մատենատարանից գսե դիլորիեի համար որ կողնան եւ մեզի չեն ցկեր որ եւ չեն ցկեր որ մենք հրատարակենք ինչպես Donc il s'agit de qui de Dulaurier ներողություն Il dit en 1858 en parlant du père Garabed Charnazarian à ses publications, il se plaint que tout le monde veut, alors Dulaurier plutôt, veut profiter de leurs archives, des connaissances, de leurs travaux historiques, etc. Mais il les vole, dit-il. Koranalov. Koranalov, Missouri. Il vole mon temps, il vole la gloire de notre bibliothèque et voilà. Et en plus, il nous demande, mais comment se fait-il que vous n'avez pas publié tout ça? Եվ շատ կարևոր բան գսե Գարաբեդ Եզյանին կրելով գսե զստկություն սիրեմ եւ ոչ զերևակայություն իբադմագանս Et donc, en écrivant au père Garabed Yezian, il dit « J'aime la certitude, c'est-à-dire vérifier mes sources, vérifier les choses, et je n'aime pas l'imagination dans l'histoire. »